Գերազան ցաղորդում ներա մեծ ուրախությամբ մեծ տրամադրվածությամբ նայում եմ։ Շանթի լրատվականն է դուր գալիս։ Շանթի X ֆակտորը Փարիզ թե կարող ես եւ ժողովրդական երկիչը։ Ժողովրդական երկն է բացահայտվում եւ տարածվում։ Երիտասարդությունն է դակատարում վերջիվերջո։ Շատ դուր է գալիս, որ այդ երկերը չեն կորչում։ Մեր երիտասարդները կարողանում են շատ լավ կատարել եւ հիացնել բոլորիս։ Արենասիրական բաներ որ ցույց են տալիս, հիմնականում դրանք եմ նայում։ Նա ոչ մի անգամ չի հայտնում, ես այսպիսի բան եմ նախատեսում։ Պարզապես մեկ էլ տեսնում ենք Շանթի ծրագրում այսպիսի մի միջոցառում։ Ես ցանկանում եմ, որպեսզի Շանթը հերոսատեսությունը լինի միշտ առաջի շարքերում, առաջի հորիզոնականում Հայաստանի Հանրապետությունում։